Ողջույն բոլորին, բարի գալուստ հայկական խոհանոց, մակարոնով պատրաստվող համեղ աղցան եք փնտրում, ուրեմն այս ափսեն հենց ձեզ համար է։ Առատ բանջարեղեն, մակարոն և յուրահատուկ թանձրուկ, էլ ինչ է պետք օրոլավ սկսելու համար, դե ինչ ժամանակ չկորցնեք և սկսենք պատրաստել։ Որպեսզի մակարոնը շատ լավ թաթախվի թանձրուկի մեջ և ստանանք պիկանթամ, վերցնում ենք զսպանակաձև մակարոն։ Նախ պատրաստենք թանձրուկը, որի համար մեզ անհրաժեշտ է կես կիտրոնի հյութ։ Անհրաժեշտ է նաև 2 լիտր ճաշի գթալ մայոնեզ և նույնչափ թթվասեր։ Համեմունքներից մեզ անհրաժեշտ է կես թեյի գթալ աղացած սպիտակ պղպեղ և նույնչափ սև պղպեղ։ Մի փոքր սխտորի փոշի և աղ, համերը հավասարակշռելու համար։ Եթե ձեռքի տակ սխտորի փոշի չկա, կարող եք օգտագործել մեկատամիկ սխտոր։ Մի լավ խառնում ենք և վերջ, համեղ թացանը պատրաստ է։ 300 գրամ չերի լոլիկը պարզապես կիսում ենք, շատ փոքրերը կթողնենք գեղեցկության համար։ Աղցանի մեջ կարելի է օգտագործել 2-ից 3 հատ խոշոր լոլիկ։ Սիրելիներս, եթե առաջին անգամ եք միացել հայկական խոհանոց ալիքին, խնդրում եմ բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը։ Հայկական խոհանոց ալիքում կգտնեք շատ համեղ և հետաքրքիր բաղադրատոմսեր։ Աղցանը գույներով և վիտամիններով հարստացնելու համար վերցնում ենք 2 տարբեր գույների պղպեղներ։ Հեռացնում ենք սերմնատուփերը և բաժանում ենք մանր խորանարդների։ Միայն գույներին նայեք և որքան վիտամիններ կան, ինչպես կարող է մակարոնով պատրաստվող այս աղցանը համեղ չստացվել։ Այս ամենը լցնում ենք համապատասխան տարայի մեջ։ 500 գրամ բրոկոլին բաժանում ենք մանր ծաղկաբույլերի։ Որպեսզի վստահ լինենք, որ բրոկոլիի մեջ միջատներ չկան, կպատրաստենք աղաջուր և բրոկոլին կթողնենք մեջը մոտ 15 րոպե։ Բրոկոլի պատրաստելիս սա պարտադիր պայման է, որը մեզ զերծ կպահի տհաճ անակնկալներից։ 2 կաթսայով ջուր ենք դնում գազօջախին և համեմում ենք աղով։ Որտեղ պետք է եփենք մակարոնը, մի փոքր բուսայուղ ենք լցնում։ Մակարոնը շատ չենք խաշում, որպեսզի այն պահպանի իր ամբողջական գեղեցիկ տեսքը, և ինչպես կասեն իտալացիները, այն մնա մի փոքր al dente։ Արտադրողները միշտ նշում են, թե որքան պետք է եփել մակարոնը, կարդացեք տուփի վրա։ Բրոկոլին պետք է եփենք ընդամենը 2 րոպե, և որպեսզի պահպանենք այս գեղեցիկ կանաչ գույնը, եփելուց հետո լցնում ենք սառը ջրի մեջ։ Բրոկոլին և մակարոնը արդեն պատրաստ են, մնում է միայն հավաքել աղցանը։ Այս տեսակի մակարոնը ես եփել եմ 8 րոպե և այն մնացել է al dente։ Բրոկոլին և մակարոնը լցնում ենք մեր նախապատրաստած մնացած բաղադրիչների վրա։ Աղցանին թարմություն հաղորդելու համար մանր կտրատում ենք մի փոքր պունջ ծամիթ։ Այս աղցանի մեջ կան և վիտամիններ, և ածխաջրեր, և այն կարող է ծառայել որպես լիարժեք հագեցնող ուտեստ։ Քանի դեռ մակարոնը մի փոքր տաք է, ավելացնում ենք թացանը և խառնում ենք, այդպես համերը ավելի լավ են տարածվում։ Ինչպես տեսնում եք, հեշտ, արագ, մատչելի բաղադրիչներով պատրաստվող աղցանի հրաշալի բաղադրատոմս է։ Եթե ցանկանում եք մակարոնը պատրաստել հետաքրքիր և համեղ տարբերակով, փորձեք այս բաղադրատոմսը։ Դե ինչ սիրելիներս, այսօր էլ գույնս գույն, վիտամիններով հարուստ հագեցնող այսպիսի հրաշալի աղցան պատրաստեցինք։ Դուք էլ փորձեք պատրաստել այս տարբերակով, սնվեք առողջ և եղեք օրհնված։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։